LG ընկերության նոր սերնդի Dual Cool ուտրակիչների հեղինակային Active Energy Control ֆունկցիան թույլ է տալիս վահանակի մեկ կոճակով ընտրել էներգախնայողության օպտիմալ ռեժիմը։ Կորեական LG ընկերության պաշտոնական գործընկեր Vega. Բարև ձեզ, բարեկամներ, ես պիտի ասեմ, որ Bats TV-ն իր արխիվում ունի մեծ թվով հետաքրքիր հաղորդումներ։ Այս անցած 1.5 տարվա ընթացքում հավատացեք, որ իսկապես բազմաթիվ հետաքրքիր հաղորդումներ են եղել, հետաքրքիր հանդիպումներ, բացառիկ նաև անձնավորությունների հետ։ Բայց Bats TV հաղորդաշարերում կա մեկը, ինչը մեր ունկնդիրները առանձնակի հետաքրքրությամբ և մեծ ուշադրությամբ են ունկնդրել։ Խոսքս Bats բանավեճ հաղորդաշարի մասին է։ Այսօր մենք կներկայացնենք այդ հաղորդաշարից մի քանի, ավելի ճիշտ մեկ հետաքրքիր հանդիպում, ինչը կարծում եմ մեր ունկնդիրները կրկին կդիտեն առանձին հետաքրքրությամբ։ Ես պիտի ասեմ, որ ընդհանրապես մենք աշխատում ենք տաղավար հրավիրել մարդկանց, ովքեր ունեն իրենց հստակ դիրքորոշումը, ովքեր կարող են կոնկրետ որևիցե միտք արտահայտել այս կամ այն երևույթի մասին։ Ովքեր են այսօրվա մեր ծրագրի հյուրերը, դուք գիտեք, բայց մեկ անգամ ևս ուզում եմ ձեզ հիշացնել։ Գուրգեն Եղիազարյան 1968 թվականից 1973 թվականներին սովորել է Երևանի պետական համալսարանում։ Տնտեսագետ 1987-ից 1990 թվականներին սովորել է Խորհրդային Միության Ներքին Գործերի Նախարարության Ակադեմիայում։ Իրավաբան 1963-ից 1979 թվականներին աշխատել է տնտեսագետ և ինժեներ։ 1976 թվականից տարբեր պաշտոններ է զբաղեցրել Խորհրդային Հայաստանի ազգային անվտանգության համակարգում, հասնելով մինչև ազգային անվտանգության նախարարի տեղակալի պաշտոն։ 1999-ից 2003 թվականներին եղել է Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի պատգամավոր, պաշտպանության, ազգային անվտանգության և ներքին գործերի մշտական հանձնաժողովների անդամ։ Հեղինակել է Արեգակի Զավակը վեպը, Գողը գայլի հանգույց գործողությունը, Բորենին գրքերը։ Ամուսնացած է, ունի 3 զավակ։ Արկադի Վարդանյան, հասարակական քաղաքական գործիչ, հրապարակախոս, քաղաքագետ, բարերար։ Ծնվել է 1947 թվականի մայիսի 22-ին Երևանում, բժիշկների ընտանիքում։ 1969 թվականին ավարտել է Երևանի պետական համալսարանի լեզվաբանության ֆակուլտետը, ռուսաց լեզու և գրականություն մասնագիտությամբ։ Իսկ 1998 թվականին Մոսկվայի մանկավարժական համալսարանում ստացել է քաղաքագիտության դոկտորի աստիճանը։ Նախկին ռեժիմի օրոք եղել է Հայաստանի Հանրապետության թիվ 1 քաղբան տարկյալը։ Ամուսնացած է, ունի 3 որդի։ Այո, սիրելի բարեկամներ, ահա այսպիսի հանրաճանաչ անձնավորություններն են այսօր հյուրընկալվել մեր տաղավարում։ Եվ մինչ նրանց հարցերը ուղղելը, ուզում եմ և ձեզ, պարոն Վարդանյան, և ձեզ, պարոն Եղիազարյան, հանձնել մեր գլխավոր գործընկեր Վեգայի կողմից պատրաստված անհատական այս VIP քարտերը, որի օգնությամբ դուք կարող եք Վեգայի բոլոր առևտրական սրաններում մեկ տարվա ընթացքում բավականին ձեռքներով ձեռք բերել 20,000-ից ավելի տեսակի ապրանքներ։ Այնպես որ, պարոն Վարդանյան, խնդրեմ ձեր քարտը, պարոն Եղազարյան, խնդրեմ ձեր քարտը, դուք այս քարտով ասեմ, որ ձեզ բոլոր տեղերը սպասարկելու են որպես VIP հաճախորդներ և սպասարկելու է տվյալ առևտրական կենտրոնի պատասխանատուն։ Դե հիմա թույլ տվեք անցնենք հարցերին այս հաճելի արարողությունից հետո։ Ես կարծում եմ, որ մենք այսօր իրոք ականատեսն ենք լինելու Bats թափանցիկ բանավեճի։ Ընդամենը մեկ օր առաջ Երևանում ավարտվեց Եվրասիական տնտեսական խորհրդի բարձրագույն համաժողովը, ինչ այն տվեց Հայաստանին և հատկապես ինչ կարող եք ասել Պուտին Փաշինյան հանդիպման մասին։ Սկսենք, ով, պարոն Վարդանյանը, խնդրեմ։ Ես կարծում եմ, որ այդ
Վիրաժողովը իհարկե ընդհանուր առմամբ դրական հետևանքներ կունենա Հայաստանի համար, ոչ այնքան Եվրասիական միության շրջանակներում քննարկված հարցերը ես նկատի ունեմ, որքան ավելի լայն, այսպես բովանդակության պայմանագրերը, որոնք ստորագրվել են մասնավորապես Իրանի Հանրապետության և Սինգապուրի հետ, որովհետև սա իհարկե անկասկած ավելի կբարձրացնի մեր երկրի միջազգային վարկանիշը, իսկ ինչ վերաբերում է զուտ Եվրասիական միության շրջանակներում տեղի ունեցած ելույթներին, հայտարարություններին և ստորագրված պայմանագրերին, ապա այնտեղ ես ոչ մի նոր բան չեմ տեսնում, որովհետև սովորական, այսպես խորհրդային միությանը բնորոշ տոնայնությամբ արտասանված ինչ-որ ճառեր էին, որոնք ավելի շատ նմանեցնում էին բաժակաճառերի, բարի ինչ-որ երազանքների և այլն, այնտեղ որևէ ռեալ ոչինչ ես չեմ տեսնում և ընդհանրապես ես միշտ բավականին բացասական եմ վերաբերվել այդ միավորմանը, որովհետև ինչպես նաև բոլոր այլ միավորումներ, որոնք ստեղծվել են խորհրդային միության փլուզումից հետո, ակնհայտ արհեստական բնույթ են կրում և ոչ այլ ինչ են, քան խորհրդային միության վերակենդանացման փորձեր։ Պարոն Յազարյան, ես գտնում եմ, որ այս միությունը, որպես այդպիսին, ուղիղ նպաստում է նրան, որ Հայաստանի Հանրապետությունը որոշակի դիրքային առավելություն է ստանում իր հարևանների նկատմամբ, որոնք են դրանք։ Մենք գիտեք, թե ինչ սահման ունենք Թուրքիայի հետ, ինչ սահման ունենք Ադրբեջանի հետ, որի հետ փաստացի պատերազմական վիճակի մեջ են գտնվում։ Եվ այս պարագայում ավելի քան կարևոր էր այս հանդիպումը։ Իհարկե հանդիպման որակը կախված էր առաջի հերթին ընդունող կողմի որակական հատկանիշներից, երկրորդ հերթին ես համաձայն եմ, որ Իրանի հետ ուղիղ որոշակի գոտի ստեղծելը, ազատ տնտեսական գոտի ստեղծելը այսօր Հայաստանի համար փրկության օղակներից մեկն է։ Մենք գտնվում ենք փաստացի շրջապատման պայմանում, մի հատ հուսիսից ճանապարհ ունենք և այս գոտու ստեղծումը շատ կարևորում եմ, որտեվ լրջագույն փուլ ենք մտնում, ճիշտը Բոլտոնից հետո իհարկե շեշտադրությունները կմեղմանան Հայաստան, Իրան, այնպես որ հույս ունենանք, որ այդ ամենը կաշխատի։ Սինգապուրի հետ հույս չեմ կապում, ի դեպ մի բան էլ ասեմ շատ տարօրինակ, Սինգապուրի վարչապետը եկել է սովորական ինքնաթիռով, իհարկե բիզնես կլասով է եկել ինքը, այսինքն աշխարհի երրորդ, չորրորդ տնտեսությունը, նրա վարչապետը ինքնաթիռ չի վարձում կես միլիոն դոլարով տեղ գնալու համար, գալիս է սովորական չվերթով, այդ էլ ուղղակի պարզ է։ Բայց ոչ դուք, ոչ պարոն Վարդանյանը չասեցիք Պուտին, ասենք Փաշինյան հանդիպման մասին, այդ Պուտին Փաշինյան մանավանդ, որ հետո նաև Պուտինը հանդիպեց Բելարուսի, ուրեմն Նիկոլետ հանդիպումները բոլոր, այո, ես դա լուրջ չեմ համարում, ինչու, որտեղ վերցնենք մեր ներքին այս ողջ ներքին քաղաքականությունը, որը վարում է նա, ինչ է անում, այսօր մի բան կասի, վաղ ուրիշ բան կասի, երրորդ օրը այլ բան կասի, չորրորդ օրը մեզ բոլորիս կսի կրակի մեջ, զոր օրինակ, միջև այդ իշխանությունը վերցնելը, հլը ոչ մի բան չեղաց, նա չէր հույսել չուներ, որ ինչ-որ բանի կհասնի, հիմա չեմ անում, որտև դրա հետ հույս կապելը նշանակում է, եթե մի վատ բան ես ասում, կապված տնտեսության հետ հայացքին ես ասում, ամբողջ, չէ որ այսպես թե այնպես անդրադառնում է մեր 800,000 ընչազուրկի վրա առաջի հերթին, այդ թվի մասին մենք հիմա չենք խոսում, ուղղակի այս հանդիպումը մի հանդիպում էր, որը տա աստված,
որպեսզի այդ գրկախառնումները, այսպես ասած, ձևական բնույթ չկրեն։ Ամենայն, որտեղ ես գիտեմ, դե դրանից առաջ ինչ է եղել։ Ես հիշում եմ, թե ոնց էր ԿՊ-ն այդ ամեն ինչից մի քանի ամիս առաջ Ռուսաստանի դեսպանության դիմաց դրոշայրում, նույն Պուտինի նկարներ այրում, եւ այլն եւ այլն։ Հիմա տա աստված, որ դա կեղծավոր բան չլինի, միջոցառում չլինի այդ ճանապարհներն էլ հետը զուգել։ Տա աստված, տեսնենք, կապրենք, կտեսնենք։ Ինչին ես չեմ հավատում։ Պարոն Վարդանյան, եւ եթե կարելի է, ձեզ համար սպասելի է Քոչարյանի հանդիպումը, ավելի ճիշտ Պուտինի հանդիպումը Տիկին Բելլա Քոչարյանի հետ։ Գիտեք ինչ, ես հավանաբար սկզբից կշարունակեմ պարոն Եղեզարյանի միտքը եւ նրա հայտարարությունները անձնապես Նիկոլ Փաշինյանի հասցեին։ Ես ընդհանրապես քաղաքականությունը չեմ գնահատում անձնապես եւ այստեղ ինձ համար անձինք կարևոր չեն։ Ինձ համար շատ ավելի կարևոր է մեր երկրի ապագան, մեր ժողովրդի իղձերը, սպասումները, ինչի համար է տեղի ունեցել այդ հեղափոխությունը։ Նիկոլ չլներ, ուզում ա 15 հատ Նիկոլ լիներ, եթե ժողովուրդը չհամախմբվեր, եթե ժողովրդի համբերության աստիճանը չանցներ արդեն որոշակի սահմանը, ապա հեղափոխությունը տեղի չեր ունենա։ Ինչ վերաբերում է անձամբ Նիկոլ Փաշինյանին, ապա նորից եմ կրկնում, ինձ համար միևնույնն է, ով է ղեկավարում երկիրը, ամենակարևորը, որ նա առաջնորդվի այն ճիշտ գաղափարախոսությամբ, որի շնորհիվ մենք կկարողանանք շարժվել դեպի ժողովրդավարություն, դեպի քաղաքակիրթ աշխարհ եւ վերջապես մեր հայրենիքը տեսնենք իրոք ազատ, անկախ, ինքնուրույն, ինքնավար պետություն, որը կարա շնորհվի բացառապես օրենքի ուժով, եւ ժողովուրդը միայն այդ դեպքում կարող է առաջընթաց արձանագրել։ Ինչ վերաբերում է ձեր հարցին, ապա Պուտինի հանդիպումը, ինչպես հայտնի է, հաստատվեց նաև Կրեմլի խոսնակ Դմիտրի Պեսկովի կողմից Տիկին Բելլայի հետ։ Դե գիտեք ինչ, դժվար է որևէ ենթադրություններ անել կամ եզրահանգումներ, որովհետև մենք չգիտենք այդ հանդիպման մանրամասները, մենք չգիտենք ինչ թեմաներ են շոշափվել, միայն կարելի է ենթադրել։ Ես կարծում եմ, որ պարոն Պուտինին, քանի որ չհաջողվեց հանդիպել Քոչարյանի հետ, իր այսպես կոչված ընկերոջ, ապա ինքը փորձեց հանդիպել իր տիկնոջ հետ, այն էլ Ռուսաստանի տարածքում, քանի որ Ռուսաստանի դեսպանատունը դա Ռուսաստանի տարածքն է, եւ Ռուսաստանի տարածքում հանդիպեց Տիկին Բելլայի հետ, ինչի մասին են խոսում, էլի նորից եմ ասում, շատ դժվար է կռահել, ես բաժակնայող չեմ, բայց կարող եմ ենթադրել, ես դա ընդգծում եմ, որ հավանաբար զգուշացրել է, որպեսի, ինչպես ժողովուրդն է ասում, իր ամուսինը այնտեղ այդ հարցակնությունների բանի ժամանակ ավել պակաս բաներ չխոսի։ Քանի որ ես արդեն բազմիցս նշել եմ, որ մարտի 8-ի լիարժեք բացահայտումը, մարտի 1-ի լիարժեք բացահայտումը 2008 թվականի, իհարկե իր հետևից կբերի նաև հոկտեմբերի 27-ի այդ ահաբեկչության բացահայտումը, իսկ այնտեղ, որ Ռուսաստանի մատը խառն է եւ մասնավորապես անձամբ Պուտինի մատն է խառը, անձամբ ես որևէ կասկած չունեմ, երբեք չեմ ունեցել։ Լավ, պարոն Եղեզարյան, անցնենք հաջորդ հարցին։ Ես պետք է շատ կարևոր հայտարարություն արվեց պարոն Վարդանյանի կողմից, շատ կարևոր։ Ես կասեմ, որ դարակազմիկ։ Եթե Վլադիմիր Պուտինը մասնակից է հոկտեմբերի 27-ին, Վլադիմիր Պուտինը մասնակից է մարտի 1-ին, ուղղակի ես չեմ տեսնում այն տրամաբանական հանգույցը, ինչու պետք է Ռուսաստանը գներ այդ քայլին, երբ այնտեղ նստած էր մի մարդ հոկտեմբերի 27-ին, հանձինս Կարեն Դեմիրճյանի, որը լավագույն բարեկամներ Ռուսաստանի, այսինքն Ռուսաստանը գալիս էր իր լավագույն բարեկամին տեղում ոչացնելու։ Ես ոչ մի կապ չեմ տեսնում, քանի որ եղել եմ մարտի 1-ի հորձանուտում, եղել եմ էպիկենտրոնում, եւ ամենավերջին մարտն
Այսինքն ես չէ, 5 հոգով մենք մնացել ենք միջև 4-ին, գիշերը 4-ին 25 պակաս, եւ նոր միայն ես ելույթ եմ ունեցել, ասել եմ, դիմել եմ մնացյալ ժողովրդին, որ դեռ կանգնած էր մոտ 150-200 հոգի ոչ ավել։ Նիկոլի ասած բարիկադները կային, բայց արդեն մարդիկ չկային, որտեւ երկու անգամ եկան հայտարարեցին, որ գնացեք։ Ինչևից էս, ասել եմ տղեք, պետք է արդեն գնանք, պետք է լքենք այս տարածքը, որտեղ այս ուժերով մենք հատուկ ծառայություններին և հատուկ ջոկատայիններին չենք կարող դիմադրել, պետք է դուրս գանք տարածքից, և մենք լքեցինք տարածքը։ Ես ուղղակի չեմ կարողանում հասկանալ, թե մարտի 1-ին ինչու պետք է Ռուսաստանը, անձնապես Վլադիմիր Պուտինը շագրված լիներ այդ սպանությունների մեջ, այդ խժդժությունների մեջ, ինչևից է, այդ 135 հոգուց մեկն էլ ես էի, որը հայտնվեց ճաղերի հետևում։ Հիմա ինձ համար ուղղակի անհասկանալի է, ես հասկանում եմ, որ Հայաստանում գործում է հզորագույն մի միավոր, հանձնես Սորոսի, որը խնդիր ունի ամեն կերպ անջատել Հայաստանը Ռուսաստանից, Իմջերոս մենակ նա Սորոսը, արդեն Սորոսի բերածն էլ այդ խնդիր ունի, և այս ամենիչի մեջ լինի Հայաստանը կախյալ լինի թուրքական, ոչ թե ադրբեջանական, այլ թուրքական վտանգից, ինչպես ասեն, կախյալ են մնացած Թուրքիային հարևան պետությունները։ Պարզ է, լավ, ես լսեցի պարոն Եղազարյանի շուրթերից, ոչ այլի չէ, քան խորհրդային միությանը բնորոշ կոնսպիրալոգիա, թե որտեղ է տրամաբանությունը իմ խոսքերի, ես փորձեմ բացատրել։ Նախ Կարեն Սերոպիչ Դեմիրճյանին ես անձամբ եմ ճանաչում, սկսած Արմեն Պրեսում իմ աշխատանքի տարիներից, հանդիպել եմ բազմիցս, և հետո գիտեք ինչ, պատմությունը պետք է մի քիչ ավելի ուշադիր ուսումնասիրել, և եթե այդպես լինի, ապա դուք շատ հեշտ կհամոզվեք, որ Կարեն Սերոպիչ Դեմիրճյանը եղել է միակը այսպես կոչված առաջին քարտուղարներից, կուսակցական ղեկավարներից, Խորհրդային Միության ուրեմն հանրապետությունների, ով երբեք երեսպաշտությամբ չի զբաղվել, երբեք չի փառաբանել սիրելի, հարգելի Լեոնիդ Իլիչ Բրեժնևին և այլը, և այդ պատճառով էլ այդպես էլ իր ամբողջ ղեկավարության տարիների ընթացքում այդպես էլ չի ընտրվել ոչ Պոլիտբյուրոյի այսպես կոչված անդամ, ոչ էլ թեկնածու։ Դա մեկ, երկրորդը, ինչպես հայտնի է, այդ ոճրագործությունից մի քանի ամիս առաջ, ինչպես Կարեն Դեմիրճյանը, այնպես էլ Վազգեն Սարգսյանը, աշխատանքային այցով եղել են Միացյալ Նահանգներում, թե ինչպիսի հանդիպումներ են այնտեղ եղել, ինչ բովանդակության շատ դժվար է ասել, որտեղ մանրամասներին ես անձամբ չեմ տիրապետում, բայց կարելի է ենթադրել, որ այնտեղ իրենց աչքերը բացել են, այսինքն իրենց ներկայացրել են այնպիսի փաստեր, հանգամանքներ, փաստաթղթեր, այնպիսի վերլուծություններ են ներկայացրել, որոնց արդյունքում նրանք երկուսն էլ վերադարձել են Հայաստան արդեն ոչ թե կերպարանափոխված, այլ բավականին հստակ հասկանալով և իմանալով, թե ինչ է նշանակում Ռուսաստանի լծի տակ շարունակել պահել մեր երկիր Հայաստանը։ Այդ ամենը իհարկե չէր կարող հայտնի չլիներ ԿԳԲ-ին, որը իմիջիալոց պետք է նշել, և կարծում եմ, որ պարոն Եղազարյանը նույնը կպնդի, որ ԿԳԲ-ն դա միակ հզոր կազմակերպությունն էր, ինչպես Ռուսաստանի, այնպես Խորհրդային Միության, որը, ինչպես ասում են, ամեն ինչ գիտեր, ամեն ինչ գիտեր։ Եվ այստեղից կարելի է ենթադրել, որ իհարկե այն միտումները, որոնք երևացին ամերիկանացից հետո, ինչպես Վազգեն Սարգսյանի, այնպես էլ Կարեն Դեմիրճյանի հայտարարություններում որոշ ակնարկներ հնչեցին քաղաքական բնույթի, ցույց տվեցին Ռուսաստանին, որ Հայաստանը այս մարդկանց ղեկավարության ներքո կարող է քայլ առ քայլ հեռանալ Ռուսաստանից, և իրոք հավանաբար նախընտրել ժողովրդավարության ճանապարհը, այսինքն հրաժարվել Խորհրդային Միության պատմությունից ընդհանրապես, վերջնականապես, անվերադարձ։ Այդ դա էր պատճառը, և հետո բազում հանգամանքներ կան, որոնք
հնարավորություն են տալիս պնդել, որ ոչ թե Ռուսաստանի մատը խառն է, այլ Ռուսաստանը հենց ինքն է դա նախաձեռնել եւ կազմակերպել։ Մեկ հարց դամ, պարոն Եղեզարյանին, քանի որ ինքը հատուկ ծառայությունների աշխատանքի շատ մեծ փորձ ունի, դուք ինչպես կբացատրեք Ալֆայի վայրեջ կատարելը Երևանում ուղիղ 40 րոպե ոչռագործությունից անց, այդ որ սամալյոտը կարող է, որ ինքնաթիռը կարող է Մոսկվայից Երևան 40 րոպեի ընթացքում հասնել եւ վայրեջ կատարել այստեղ, եւ վերջապես ինչ գործ ունի հատուկ այսպես ծառայությունը, Ալֆա կոչվող ծառայությունը, ինչ գործ ունի Երևանում? Միթե մեր Հայաստանի հատուկ ծառայությունները ի վիճակի չէին այդ մի քանի ռոմանտիկներին, ոնց որ ասած, մեկուսացնել եւ իրադրությունը կարգավորել։ Այ սա, գիտեք ինչ, սա ընդամենը մի երկու հարց է, չնայած եթե մենք ավելի խորը փորձենք այդ մասին խոսել, ես իմիջիալոց իմ գրքի հոդվածներից, ծավալուն հոդվածներից մեկը հենց այդ հարցին եմ նվիրել, եւ ես շատ լավ պատկերացնում եմ, թե ինչպիսի մտավախություններ ունի պարոն Պուտինը եւ մարտի 1-ի գործի բացահայտման հետ կապված եւ իր այսպես կոչված ճակերտավոր ընկերոջ ճակատագրի հետ կապված, որովհետև այդ ընկերը հավանաբար կսկսի խոսել, մենք արդեն բազմիցս համոզվել ենք, որ նա պատրաստ է փուրը տալ ցանկացած մարդուն, ցանկացած իր ընկերոջը, համագաղապարակցի կամ ում ուզես, նաև այդ թվում նաև իր հարազատ կնոջը, ծնողներին, ում ասես, որովհետև այդ կարգի մարդիկ, այդ աստիճանի սրիկաները ընդունակ են ամեն ինչի իրենց կաշին փրկելու համար։ Եվ իհարկե չի կարելի բացառել, որ պարոն Պուտինը մտավախություններ ունի, քանի որ շատ լավ ճանաչում է իր այսպես կոչված ընկերոջը, եւ կարող է ենթադրել, որ այդ ընկերը խոսելիս բավականին հետաքրքիր եւ իր համար ոչ դրական այսպես բացահայտումներ կանի։ Այս է պատճառը։ Ես պետք է պատասխանեմ պարտադիր։ Այո։ Նախ եւ առաջ ասեմ այսպեսի մի բան։ Իհարկե առաջի հարցին պատասխանեմ, բայց Ալֆայի հետ կապված է շատ հետաքրքիր հարց է, նայել է հետաքրքիր շատ։ Ուրեմն Ալֆայի հետ կապված ասեմ հետեւյալը։ Որքան ես հիշում եմ, Ալֆան ազգային ժողովի շենք մտավ, 4-5 հոգով մտան, 2:30 մոտապես գիշերը։ Այսքան դեպքից մոտապես Ալֆան եկավ 7 ժամ հետո։ Ես չեմ անում, թե ով է ֆիքսել եւ ինչպես են զանգ ստացել, ասենք 40 րոպե առաջ զանգ, ես զանգ տվեցի, Ալֆան 40 րոպեում Մոսկվայից հասավ Երևան։ Դա մեկ։ Այդ զանգը, այդ խոսակցությունը Ալֆայի հետ, մենակ ես չեմ եղել։ Իմ հետ եղել են 3-ին պարս, հիշում եմ ովքեր են եղել, նստած ենք եղել, եւ այդ զանգը եղել է Կարեն Սերոփիչի առանձնասենյակում։ Հիմա երկրորդը, ինչու մենք մեր հատուկ ծառայությունները անմիջապես չարձանգակեցին այդ ահաբեկչական գործողություններին։ Ես ձեզ մի հատ, ես չեմ ցանկանա ամեն ինչ բացահայտ ասել, նույնիսկ այնտեղ զավեշտալի բաներ կան, զավեշտալի, այ հիմա որ մենք ստուզես դուրս կգանք, ես կասեմ այդ զավեշտը, որտեվ այդ գնացողը ճիշտ է խմբի ղեկավարը այսօր հանգուցալ է, բայց ուրեմն տնորենը, նրա տեղակալը, դեղագործը դեռ իրենց աշխատանքի վայրում են։ Ինչևից է, պարս ասեմ պարոն Վարդանյանին, նման խումբ, միավոր, կոնկրետ ահաբեկչական գործողությունների դեմ ուղված Հայաստանի Հանրապետությունը 1999 թվականի հոկտեմբերի 28-ին չուներ։ Պարզ է։ Երկրորդը, հիմա այնտեղ ճիշտ առաջ, ճիշտ ասած, ամենա մենք երկուսս էլ եղել ենք ճաղերի հետևում։ Այնքան հեշտ բան է ճաղերի հետևում գտնվող մարդուն սրիկա ասել, ասել այլանդակ, ասել, ա, ի դեպ, ես իմ կալանքը կրել եմ Ռոբերտ Քոչյանի ժամանակ։ Այսքան էսպես, Սերժ Սարգսյանը արդեն նախագահ էր, բայց ինագուրացիան չէր եղել։ Երկուսի ժամանակ եմ կրել իմ կալանքը։ Եվ
10 տարի շարունակ եղել եմ 12 տարի Ռոբերտ Քոչյանին եւ 10 տարի եղել եմ ուղիղ Սերժին դեմ դիմաց ընդդիմախոս։ Ասեմ, այսօր ճաղերի հետո գտնվող մարդը ավելի բան կարելի ասել։ Կարելի է գլուխը ջարդել, կարող ես ասել սրիկայի լակոտները այսօր, այս իրապես սրիկայի լակոտները, սրիկայի ընդոցինները։ Գնում են, չէ, սրիկայի լակոտները, ընդդուցները չէ։ Ուրեմն մարդուն տանում են, կալանավարիս տանում են հիվանդանոց, ծրանք գրում են, որ այդ ամեն ինչ այլ էր, որ փախներ։ Հասկանում եք, Ռոբերտ Քոչյանին ամեն ինչ կարելի է վերագրել, ամեն ինչ, բայց վախկոտության մեջ նրան, ես նրան տեսել եմ 92 թվականին, պատերազմի ժամանակ տեսել եմ Արցախում, վախկոտության մեջ նրան մեղադրել, անհիմն, մի արարք է, որը միտք էլ չունի դա շարունակելու։ Հիմա եւ ամենակարևորը, Կարեն Դեմիրճյանը Միացյալ Նահանգներում Վազգեն Սարգսյանի հետ չի եղել։ Միացյալ Նահանգներում դեպքերից առաջ եղել է Վազգեն Սարգսյանը, որը եկավ այնտեղից, իհարկե ասելով, որ այսպես իմ աչքերը շատ բանի առջև բացվեց, ես գիտեմ, թե ինչ գործողությունները պետք է դիմել։ Վազգեն Սարգսյանը Կարեն Դեմիրճյանի նման Ռուսաստանի լավագույն բարեկամն է եղել, լավագույն։ Ես բախտ եմ ունեցել երկու սեղանի շուրջը մասնակցել եմ, երբ որ նա երկու անգամ ընդունել է Գրաչովին, մեկը Սևանում, մարդիկ կան, որևէ գիշ են այդ հանդիպումը, եւ ես լսել եմ նրա բաժակաճառերը ուղված Ռուսաստանին, ուղված ուղիղ Ռուսաստանին դեպքերից 3 ամիս առաջ։ Ես գիտեմ, որ այդ ժամանակ Վազգեն Սարգսյանը ուղիղ ինքը մի ինքնաթիռ նվեր ստացավ Գրաչովից, այդ եղել է այդ սեղանի շուրջը, այդ ինքնաթիռը մինչև այսօր գործող ինքնաթիռ է։ Ինչ վերաբերում է Կարեն Սևչին, եթե պարոն Վարդանյանը գետ 3 տողին ցույց կտա, որ Կարեն Դեմիրճյանը դեմ է խոսացել Ռուսաստանին կամ ակնարկել է այդ մասին, ուրեմն ես կգամ այս ստուդիայում ներողություն խնդրեմ։ Նա պարզ է։ Ես կարծում եմ դուք հենց հիմա էլ պետք է ներողություն խնդրեք, որտեղ փաստերը աղավաղում եք, հանգամանքները նույնպես։ Ոչ, այդ դուք եք աղավաղում, ասեմ, այդ ներողություն դուք պետք է խնդրեք։ Ես ձեզ չեի ընդհատում, Ասեմ, այդ ներողությունը դուք պետք է խնդրեք։ Համբերատար լսում էի, բարի եղեք դուք էլ լսեք, համբերատար։ Այո, առանց ձերքի շարժումների։ Դե առանց, ուրեմն այդ ձերքի, ուրեմն մի բան ասեմ հիմա։ Ուրեմն ձերքս, ուրեմն ձերքս ոնց ուզեմ շարժել, ոնց ուզենամ ընդցեք շարժել, հանգիստ խոսեք, ուրեմն հանգիստ դու խոսա, լավ, եւ դուով չանցնեք ինձ, ուրեմն դու խոսա հանգիստ, դուք այդ իրավունքը չունեք, ուրեմն դու էլ չունես այդ իրավունքը, որ նորից եմ կրկնում, ես ձերքս պետք է շարժեմ, չարժեմ, այդ ի՞նչ պատմություն է, սովորաբար Ղազարյան, լսեք, Սովորաբար ձերքերն ու ոտքերը սկսում են շարժվել։ Ուրեմն ոտքերը դու ես շարժում, այնա ոտքերը շարժեցիր, տկտկացրեցիր։ Երբ որ տեսնում են, որ իրենց խոսքերը արժանահավատ չեն։ Ուրեմն նախ ես երբեք չեմ ասել, որ Կարեն Դեմիրճյանը եւ Վազգեն Սարգսյանը միասին եղել են Միացյալ Նահանգներում։ Ես ասել եմ, որ ինչպես մեկը, այնպես էլ մյուսը եղել են, բայց դա չի նշանակում, որ իրենք միասին են եղել, դա մեկ։ Երկրորդը, եթե ձեզ թվում է, որ միայն դուք, որպես, այսպես ասած, հատուկ ծառայությունների փորձ ունեցող եւ այնտեղ աշխատած անձնավորություն շատ լավ ամեն ինչը գիտեք, ապա դուք չարաչար սխալվում եք, որովհետեւ անձամբ ես, ինչպես Կարեն Սերոբչին, այնպես էլ Վազգենին շատ լավ մոտիկից անձամբ ճանաչել եմ, եւ այդ ձեր ասած Գրաչովի հետ հանդիպումները ոչ մեկ անգամ եղել են Մոսկվայում ինձ մոտ։ Եվ երբ որ դուք վկայակոչում եք ինչ որ մարդկանց, ասում եք մարդիկ գիտեն, առանց անուններ տալու, ես ձեզ մարդու անուն տամ, որը ականատես է եղել Գրաչովի հետ, ուրեմն Վազգեն Սարգսյանի եւ իմ հանդիպմանը, ուրեմն Մոսկվայում իմ տարածքում,
Պարոն Վաղարշակ Հարությունյանը դա կարող է հաստատել։ Ես ձեզ անուն եմ ասում, ոչ թե ձեռքեր թափտալով ինչ որ ուրեմն ես եմ ասում։ Այդ մարդկանց են վկայել ոչ։ Այդտեղ կոնկրետ նստած են եղել, օրինակ Հովհաննես Հովհաննիսյանը։ Դուք տոնայնությունը մի բարձրացրեք եւ համբերություն ունեցեք։ Համբերություն ունեցեք, հանգիստ լսել։ Քանի որ դուք, քանի որ ծառայել եք հատուկ ծառայություններում, դուք պետք է նաեւ բավականին բարձր դաստիարակվածության աստիճան ունենակ, ինչի ես չեմ տեսնում։ Դուք սկսում եք արդեն ինչ-որ հատատաներ տալ, ձերքով, ասում եք, ուրեմն բարձր, լս, մի րոպե, ուրեմն կրթության մասին չխոսանք, բանաձևի ոչ չէ, կրթության մասին չխոսանք եւ չխոսանք ձայն բարձրացնելու վրա։ Այս ստուդիայում ես լսել եմ, ինչպես եք դուք, ուրեմն ձերքով ինչպես եք դուք, ուրեմն ձայն բարձրացրեք։ Դուք քոչարանը չեք, որը հատատա էր տալի դատավորին, մատ էր թափ տալի դատախազների վրա, դուք քոչարանը չեք, դուք ընդամենը իր այսպես դաստիարակված կադրն եք հավանաբար։ Դուք եք դաստիարակված։ Քանի որ տեսնում եմ, ինչպես եք ձեզ պահում։ Դաստիարակված կադրը դուք եք։ Ինչ վերաբերում է Քոչարյանին սրիկա անվանելը, ապա ես ձեզ ասեմ, որ ես նրան փաստացի դա անձամբ եմ ասել 97 թվականին, երբ որ ինքը հրավիրել էր ինձ իր աշխատասենյակը վարչապետ նշանակվելուց հետո եւ առաջարկել էր շատ հանցավոր մի ծրագիր, շատ հանցավոր ծրագիր, որի վերաբերյալ ես իրեն ուղղակիորեն ասացի, որ եթե դուք այստեղ եկել եք Հայաստան այս որակի եւ այս ձեւի սրիկայություններ անել, ապա ես ես չեմ ընկերակցի։ Եվ դուրը շրխկացեք դուս եմ եկել։ Ոչ, մենք երկուսով ենք, ՎԿ չկա։ Բայց եթե ՎԿ չկա, երբ որ ՎԿ չկա, մասն ենք խոսում։ Ես այդ մասին իմ գրքում եմ գրել եւ պարոն Քոչարյանը, ով փորձում է ինչ որ փորձեր կատարել պարոն Մանուկյանին դատի տալ, ինչ որ հրապարակայնորեն, ինչ որ իրենից նեղություն խնդրել, չգիտես ինչի համար, թող մի հատ փորձի ինձ դատի տա։ Թող փորձի ինձ դատի տա։ Այդ նույն սրիկա բառը օգտագործելու համար։ Ես իրան ոչ միայն այդպիսի բառեր կասեմ, ես իրան այնպիսի փաստեր, հանգամանքներ կներկայացնեմ, որ ինքը շատ կապսոսա, որ լուս աշխարհա ծնվել։ Հիմա այսինքն չկա ՎԿ, պարոն Եղիազարյան, շեղվում ենք շատ, մի ոգևորվեք։ Պարոն Վարդանյան, մի ոգևորվեք։ Ցնտրում եմ, դուք էլ չոգևորվեք։ Զուսպ պարոն, ես էլ նույն բանը ասում, ուրեմն ավել լավ կլինի սկսել սեփական անձից զուսպահելը։ Հիմա մենք գովազդային փոքրիկ տեսահոլովակ եւ կշարունակենք, խնդրեմ։ 1932 թվականին լույս է տեսնում առաջին Bosch ապրանքանիշի էլեկտրական շինարարական գործիքը։ Գերմանական Bosch ապրանքանիշի պաշտոնական գործընկեր Vega։ Այո, եթե նա հիշում։ Լավ, պարոնայք։ Մենք շարունակում ենք, մի վարկյան, պարոն Եղազարյան։ Մենք շարունակում ենք ծրագիրը եւ ուզում եմ հաջորդ հարցը տալ, որտեղ ժամանակ անցնում է, մենք հարցեր ունենք։ Պարոն Եղազարյան, ես կուզենայի, որ դուք խոսեիք նաեւ Միացյալ Նահանգներ վարչապետի կատարած այցի, նրա համայնքի հետ ունեցած հանդիպումների, ինչպես նաեւ ՄԱԿ-ի ամբիոնից ունեցած ելույթի մասին։ Ներ ՄԱԿ-ի ամբիոնի ելույթի մասին չխոսամ։ Այնտեղ ու այդպիսի ելույթ չէր կարող լինել, ելույթ, որը խոսում էր հեղափոխության մասին, որը չի եղել, եղել է ուղղակի իշխանության հանձնում, մեկը մյուսին իշխանությունը հանձնել։ Ինչ վերաբերում է Միացյալ Նահանգների օրինակ այցին, եւ ես ավելի այցի ամենալավագույն տարբերակը, գիտեք, երկու բան ասեմ ձեզ։ Մեկ, հանրահավաքը, որը կազմակերպվեց, եւ տեսախցիկը, չգիտեք ինչու, դրված էր մի հարթության վրա, որ միայն գլուխները երևա, բայց եթե դուք նայեք, թե մարդիկ ոնց են աչից ձախ շարժում, ձախից աչ շարժում, կտեսնայեք, որ նրանք հանգիստ գնում գալիս են այդ բազմաթիվ երևացող գլուխների արանքից, այսինքն խտությունը բավարար չէր։ Երկրորդը, Միացյալ Նահանգներում 1.5-2 միլիոն հայ է ապրում, եւ այդ տարածքը պետք է բավարար չլիներ այդ հանդիպման համար։ Ես մամլո ասոլուսիս բան ասեմ, ինչի սկսվեց։ Հարց տվեցին ամուսարից, ուրեմն նստած էին բոլորին, եւ Միացյալ Նահանգների հպարտ քաղաքացիներին անմիջապես
ստեց նույն վարկյանին։ Ինչ ասաց։ Ասաց ժողովրդի մի հատվածը ցանկանում է, որ հանքը բացվի։ Մյուս հատվածը ժողովրդի կատեգորիկ դեմ է դրան։ Ես արբիտր եմ, արբիտր բառը չօգտագործես, ես կանգնած եմ դրանց երկուսի մեջտեղում եւ պետք է պաշտպանեմ օրինականությունը, իրավունքը։ Շատ բարի։ Բայց խնդիրը նրանում է, որ ամուսարի պաշտպանները մի քանի տասնյակ մարդիկ են։ Եթե այդ պաշտպաններին գումարենք գնդեվազի եւ ջերմուկից մի 500 հոգի աշխատողների, որ պետք է այնտեղ աշխատանքի գնան, ապա այդ թիվը չի փոխվի մի քանի տասնյակից, թող լինի մի քանի 100 մարդ։ Մի քանի 100 մարդը երբեք չի կարելի, այսպես ասել, որ այդ տեսեք, այսա ուրեմն կոմնակիստերն են, այնպես որ հավասար է, էլի։ Սա էլ ընդդիմախոսներն են ամուսարի։ Ամուսարը ուղղակի, եթե հանկարծ է թանկը բացվի, մեր ազգի ողբերգությունն է։ Ես ասել եմ, մի հատ էլ ձեզ մոտ կրկնեմ, որ Ադրբեջան տեսա, որ Հայաստանի հանդեպ չի կարողանում ռազմական գործողություններ իրականացնել։ Գտան ամուսարը, ծանոթացան 54 թվականի կոնսների թողած այն հուշագրին, տեղեկանքին, որը խոսում էր ուրանի եւ թորիումի մասին, որ այնտեղ ուրան եւ թորիում կա։ Իսկ ինչ իմանանք, որ նրանք չուղարկեցին գումարով մարկանց, քանզի այն Լիդիան կազմակերպությունը, որ հիմա աննը փոխվել է, Լիդիան է դրվել, նա առաջի գրանցումը կատարել է Այգեձորում երկու սենյականոց բնակարանում։ Ինչևից է, եւ դրանից առաջ ոչ մի բանով հայտնի չի եղել։ Ուննալով ընդամենը դրամարկղում հաշվի վրա $25,000 գումար։ Մենք գիտենք այսօր ովքեր են դրանց ղեկավարները, ովքեր են այդ ամբողջ ծրագիրը պաշտպանում, ինչու են պաշտպանում, դա էլ գիտենք։ Ամեն չերթով։ Միգուցե թուրքական հետախուզությունը, ադրբեջական հետախուզությունը։ Այս ամենը կազմակերպեց, որպեսզի այդ հանքը բացվի։ Եթե այդ հանքը բացվի, ապա քամիներով, ապա այն խորխային ջերերով, որը թափանցի ուղիղ այնտեղը որոտան գետն է անցնում, եւ հայազգը կզրկվի ողջ իր հարավի խմելու ջրից, ոչ միայն ջերմուկը կալասերվի, կալանդակվի, ոչ միայն գնդեվազը կփակվի որպես գյուղ, որ իդեպ այսօր գնդեվազում արդեն ջուրը մաքուր չի նրանց պայթյուններից հետո։ Այս պարագայում ասում է, ես կլինեմ արդարության կողմը, բայց այստեղ մի բան կա, բայց կա, որ ստորակ է դնենք, շատ պարզ է դառնում, հետո ինչ է այդ բայցը։ Գնալուց առաջ դիմեց ժողովրդին, ամուսարի եւ գնդեվազի խնդրանքով, որ ազատեք ճանապարհները, դեր հանքը չեն շահագործում, բայց այնտեղ թող շինարական աշխատանքներ կատարեն։ Ինչու է դա արեց։ Դեռ ոչ մի բան չարած, նրանք արդեն ասում են, որ մենք $400 միլիոն ծախս են կարել։ Չնայած կան կազմակերպություններ, որոնք անմիջապես ասացին, որ մեր հայկական, խիստ հայկական կազմակերպություններ եւ անհատներ են, հայեր են։ Ֆրանսիայից մեկը, ազգանուն չեմ հիշում, ուղիղ կապի դուրս եկավ ժողովի ժամանակ, ասաց, որ դուք մի մտածեք, մի մտահոգվեք 400 միլիոնի համար, որ նրանք ծախսել են, մենք դա կփակենք։ Բայց ինչ են շնորհակում, եթե ճանապարհները բացեն, Ամերիկա գնալուց առաջ ասես, խնդրում բաց արեք, որ շինարարություն անեն։ Եթե դա չի բացում այդ հանքը, շինարարությունը չի անում, որ նոր գումարներ դնեն, ուրջեցած գումարներ դնեն հայազգի գլխին։ Բարձր, լավ, դուք ունիք ամուսարի վերաբերյալ ձեր կարծիքը։ Ես իմ կարծիքը բազմից եմ հայտնել, սա իհարկե այն եզակի դեպքն է, երբ իմ մտքերը համընկնում են հնչեցված մտքերի հետ։ Ես կարծում եմ, որ ընդհանրապես հանք արդյունաբերությունը Հայաստանի համար շատ մեծ վտանգ է ներկայացնում, քանի որ մեր երկիրը փոքր է տարածքով եւ չունի բավականաչափ ընդերք, այսպես ընդերքային հարստություններ,
Եվ չի կարող համեմատվել այնպիսի հզոր երկրների հետ, ինչպիսի օրինակ Ռուսաստանն է, Կանադան է, Միացյալ Նահանգները, Չինաստանը, Ավստրալիան, թեկուզև։ Մենք պետք է շատ այսպես նուրբ վերաբերվենք մեր բնությանը։ Ես ասել եմ, որ մեր բնությունը մեր մայրն է, եւ չի կարելի մեր բնության ոչ միայն սարերը, այլ նույնիսկ բլուրները, գետակները չի կարելի ձեռք տալ, կպչել եւ աղավաղել ու այլանդակել։ Սա է իմ միտքը։ Ինչ վերաբերում է Նիկոլի պահվածքին այդ հարցում, ապա այստեղ հնարավոր է կան այնպիսի հանգամանքներ, որոնց անձամբ ես ծանոթ չեմ, գուցե կան ինչ-որ ֆինանսական ճնշումներ, քաղաքական ճնշումներ, այդ ամենը պետք է իհարկե հաշվի առնել, բայց եւ այնպես ես չեմ կարծում, որ վերջնական որոշումը կառավարության որոշումը, որը մենք գիտենք, որ հիմնականում կայացնելու է Նիկոլ Փաշինյանը, կլինի ժողովրդի կարծիքին դեմ, որտեվ եթե այդպես բան լինի, ապա դա կլինի վերջին զանգը, որից հետո արդեն Փաշինյանը պետք է հանդես գա հրաժարականով։ Պարզ է, լավ, պարոնեք, հարցեր շատ կան, հիմա տեսեք, պարոն Եղազարյան, ստացվում է այնպես, որ նախկին ռեժիմի պարագլուխները այսօր ամեն կերպ փորձում են պահել իրենց իշխանության, այսպես ասած, վերջին բաստիոնը, սահմանադրական դատարանը, եւ դուք գիտեք, որ սահմանադրական դատարանի նախագահի Հրաչ Թոմասյանին հանդեպ իմ քայլը հատուկ այսպես ծրագրով է հանդես եկել հրաժարական պահանջելով, եւ պետք է ասեմ ավելին, ազգային ժողովում Բարգավաճ Հայաստանն էլ ասել է, որ իրենք չեն քվեարկելու այդ հարցի կապակցությամբ։ Ձեր մոտեցումները։ Ապրիլ Բարգավաճ Հայաստանը, ասեմ հետևյալը։ Գիտեք, եթե անդրադառնանք պատմությանը, ոչ պատմության ընթացքով, նո ամենալավագույն տարբերակը դա Գերմանիան, հա, 34-35 թվականների, երբ որ Ադոլֆ Հիտլերը առաջերտին ճնշեց, սկզբից ստեղծեց այդ շտուրմավիկներին Մյունխենում, հետո ցես ճնշել, նրանցից հետո առանձնացավ SD-ն, SS-ը, հետո ցես ճնշել դատարանները։ Եվ ընդամենը տարուկես հետո այդ դատարանները արդեն իրար ողջունում են խայլով, այսինքն լրիվ ֆաշիստական էին։ Սանրական դատարանը դա վերջի բաստիոնն է, այնքան որ ես 10 տարի շարունակ ասել եմ, որ այսպես երկիր չեն կառուցում։ Այս ինչ եք անում այս ժողովրդի հետ։ Ինչու եք այսպես վարվում սեփական ժողովրդի հետ, որը չէր կարելի անել։ Եվ այն, որ Երևանը ոտքի, այստեղ համաձայն եմ պարոն Վարդանյանի հետ, այնտեղ, որ Երևանը ոտքի կանգնեց մարդիկ, ստրատեգները, որոնք պետք է սրան բերեին իշխանության, այդ հաշվել էին, որ Երևանը զզված ոտքի կկանգնի, և իրոք Երևանը ոտքի կանգնեց։ Իհարկե ճանապարհները սկզբից փակում են այլ մարդիկ, այդ իշխանությունը հանձնելուց 2 օր առաջ Նիկոլը համացանցում ուղի հայտարեց, եթե սենց չգա, կթողնեմ, կգնամ տուն, որից հետո արդեն միացան հայտնի ուժերը, որոնք շատ գեղեցիկ ամեն ինչ կազմակերպեցին, Երևանն էլ զզված այն ամեն ինչից, ինչ որ տեսել էր իր մաշկի վրա, ինչ որ զգացել էր, ոտքի կանգնեց Երևանն, այդ ոտքի կանգնեց ողջ հանրապետությունը, եւ դրա համար այսօր ունենք այն, ինչ ունենք, 88 հոգի, 88 մարդ ունենք ազգային ժողովում, դե հիմա տեստում են, էլի, այդ 88-ը ինչի են ընդունակ եւ ուր են երկիրը տանում։ Այս վիճակում, այս հովի բովի մեջ, այս ամեն ինչի մեջ, այսօր խոսալ մի բանի մասին, որ պետք է մի բան կառուցենք, մի բանի հասնենք, հասկանում եք, ես դրան չեմ հավատում, ուղիղ չեմ հավատում, որտեղ տեսնում առաջի քայլերը, տեսնում թե ինչ են անում, տեսնում թե ինչ են երազում, ինչ երազանքներ ունեն։ Լավ, շեղվելով ձեր թեմայից, մի բան ասեմ, այսօր ինչ որ կատարում են բումերանգը, նույն ձևի, բայց ավելի թափով վերադառնալու է իրենց։ Հասկանալի։ Պարոն Վարդանյան, ես ինչպես իմ ընդդիմախոսը չեմ շեղվի հարցի ուղիղ պատասխանից, այլ ուղղակի պատասխանեմ, այո, այն ինչ համարվում է վերջին բաստիոնը, եւ այն ինչ տեղի ունենում այսպես կոչված համանրական դատարանի շուրջ, սա տրամաբանորեն հիմնավորված գործընթաց է։
Ես բազմից եմ ասել, որ մենք երբեք չենք ունեցել սահմանադրական դատարան, որտեղ այն կառույցը, որ այդպես կոչում ունի, բարձր կոչում, երբեք չի եղել ոչ սահմանադրական և ոչ էլ դատարան։ Ինչ վերաբերում է անձամբ պարոն Հրայր Թովմասյանին, ապա նա ազնել քաշ ծանոթ է մեր ամբողջ ժողովրդին, մենք շատ լավ գիտենք, նախկին հանրապետական, նախկին ուրեմն պրոբասերժիկական ռեժիմին հլու հնազանդ ծառայող մի մարդ, մի ազնավորություն, որը այսօր փորձում էր խոչընդոտել մարտի 1-ի գործի հետ կապված բոլոր այն շարժումները և զարգացումները, որոնք պետք է իրականացվեն վաղ թե ուշ։ Դե իհարկե, սա արդեն վերջին, այսպես ասած, իհարկե բաստիոն կարելի է կոչել, թե ինչ, ես չգիտեմ, ավելի շուտ կոտրած ու արդեն գետնին վերընգած չափար երևի, և այդ չափարի վրայով շատ հանգիստ կքայլի այդ նույն Հրայր Թովմասյանը և բոլոր նրանք, ովքեր այսօր փորձում են սեպ խրել ժողովրդի և քաղաքական ղեկավարության միջև, ես նորից եմ ասում, ես էլ եմ բազմիցս քննադատել, ինչպես կառավարության, այնպես էլ մասնավորապես պարոն Փաշինյանի որոշումները, հայտարարությունները, գործողությունները նաև, ես տեսնում եմ բազում հարցերում ոչ համաչափ որոշումներ, ոչ ցապ որոշումներ, եթե այդպես կարելի ասել, բայց ես կարծում եմ, որ այն քննադատությունը, որը հնչում է ժողովրդի իղձերը կիսող, ժողովրդի տեսլականը կիսող և ժողովրդի ցանկություններով առաջնորդվող մեկնաբաններ և վերլուծաբաններ, դրանք պետք է աջակցեն մեր ուրեմն կառավարության ավելի ճիշտ, ավելի հստակ և ավելի արդյունավետ աշխատանքին, այլ ոչ թե փնովեն, ինչ-որ օրինակ վարչապետի հասցեին ասել սա կամ սրա, սա իհարկե վայել չէ, այդպիսի վիրավորական արտահայտություններով դժվար թե քննադատությունը կարողանա տեղ հասնել, և ես չեմ կարծում, որ որևէ ողջամիտ մտածողություն ունեցող անձ կարող է այդ ամենը ընդունել ամենայն լրջությամբ։ Այնպես որ միշտ ասել եմ ու էլի կասեմ, ամեն ինչ լավ է լինելու, այդ թափթփուկները, որոնք մնացել են այդ հանցավոր իշխանությունից հետո, այն թափթփուկները, որոնք պիցա լափելու համար պատրաստ են իրենց հայրենիքը դավաճանել, այն թափթփուկները, որոնք հանձինս սահմանադրական դատարանի ինչ-որ բաստիոն են տեսնում, կամ չգիտես ինչ են տեսնում, նրանց բոլորին ժողովրդի, այսպես գիտեք ինչ, վերելքի քամին քշելու է տանի, ու վերջ։ Լավ, պարոն Երազարյան, ներողություն մի բան ասեմ Հրայր Թովմասյանի համար, ուրեմն ընդգծեմ, որ Հրայր Թովմասյանը այն ինչ որ կատարվում է, այն խուլիգանությունը, որ այսօր կատարվում է դատական համակարգի շուրջ, մի գուցե մի 30-40% հանդեպ շատ ճիշտ է արվում այդ խուլիգանությունը, այսպես ասեմ, բայց ուրեմն անդրադառնամ սրան ու դրան, ես միայն սա կարող եմ կոչել բոլոր նրանց, ովքեր համարձակվում են ուննալով բարձր իշխանություն խոսալ, օրինակ, միջև օրենքին հանձնելը մարդկանց ստորացնելու մասին։ Երբ որ երկրի վարչապետը, վարչապետ կոչվածը, կոնկրետ նստած կաբինետի առջև նախարարների, ասում է հետևյալը, եթե սա չարեցին, ուրեմն կբռնեմ մի հատ, կստորացնեմ, հետո կտամ իրավունքին, նստած են բոլոր նախարարները, այդ թվում այդտեղ նստած է նաև մարդու իրավունքների պաշտպանը։ Եվ երբ մարդը ասում է, որ ձեզ կհավաքեմ ամբողջովին, ձեզ կհավաքեմ, կմտնեմ տները, գլուխները կսվաղեմ պատերին, ասֆալտի վրա քաշ կտամ, պարտադրում է, որպեսզի մարդկանց հանիրավի մեքենայի ճիչացնեն, դենքները սխմեն ասֆալտին, այդ թավշայի, այդ օցուկարիճի մասն եմ խոսում, և մենք գործ ունենք այսօր Հայաստանում ընտրովի դատական համակարգի հետ, ուրեմն բոլոր այն մարդիկ, ովքեր իր ասածը անում են,
Նրանց մասին մի հատ ծպտուն չկա։ Ավելին ասեմ, վերջի դեպքերը։ Երբ գնացին այդ դատավորին ազգանը չեմ կարող ասել, ոչ էլ ուզում եմ ասեմ։ Երբ գնացին այդ երկու տղաները այդ դատավորին ասացին, հիմա դուք ներեգություն վնգստացողն եք, թե վնգստացողը չեք, կարանավորեցին ասողին։ Լսեք մի րոպե, ավարտում եմ։ Շեղում ենք, հասկանում եմ։ Էսա մի հատ հիմա լսեք։ Իսկ երբ դատավորը գնում էր իր աշխատանքի վայրը, ցանկանում էր պատուանից մտնել, դռները փակել են աշխատանքի վրա, գցեցին ցած, այդ ժամանակ ոչ մեկի մտքով չանցավ նույնիսկ ստուգանել դրանց, որովհետև այդ նույն Նիկոլի կոչով, այդ դրա կոչով դատարանները փակեցին, դռները փակեցին չթողնելով աշխատանքի։ Հիմա այդ իր օկտին որոշումներ կայացնող դատավորները լավն են, բոլոր նրանք, ասենք, մեկը իր դեմ, իր ուզածի դեմ որոշում կայացրեց, ամջապես խուզարկեցին աշխատասենյակը և ռեպրեսիաների ենթարկեցին։ Այսինքն մենք ունենք ընտրովի դատական համակարգ, ընտրյալներ կան մի քանի հոգի և կան մարդիկ, որոնց պետք է ճնշել։ Այո, հիմա այդ բոլորի մեջ միակ տղամարդը և իրավաբանը, որ կանգնեց, դիքը չզիջեց, դա սահմանական դատանի նախագահն էր։ Հասկանալի է։ Լավ, հիմա տեսեք, ես ձեզ կարևոր հարց եի տալիս, դուք շեղվեցիք, գնացիք։ Ես ուզում եմ, որ դուք որպես հատկապես ուժային ոլորտը ներկայացնող մարդ, խոսեք այն վերջին աղմկալից հրաժարականների, խոսքը Սպանեցինի և Հուսիպյանի մասին է, ինչպես նաև, եթե իհարկե ցետարքի ձեր երկուսի կարծիքը իմանալ, նախկին ոստիկանապետ Հայկ Հարությունյանի ինքնասպանության մասին։ Եվ արդյոք դա ինքնասպանություն էր։ Ես սկսեմ Հայկից, այն նկարագիրը, որ կա, որ տվել են լրագրողները, ես տեղազնության մասնակցություն չեմ կարդացել։ Այն նկարագիրը, որ տալիս են եւ այնտեղ նա եղել է ընկերոջ հետ։ Եվ ի վերջո, ես մի շատ կարճ բան ասեմ Հայկի համար, ու անցնեմ մնացած հարցերին։ Նա բավականին մարզված, բավականին ամրակազմ անձնավորություն էր։ Այսինքն, եթե Հայկին չեն քնացրել նախապես և գլխին չեն կրակել, ապա նրան մոտենալ առանց չորս կողմը խառնելու, առանց ուրեմն մարմնական վնասվածների նրան գլխից խփել, դա աննարին էր։ Այդ իմ ազնական կարծիքն է, դա այսինքն ինքնասպանություն էր և պատճառաբանվեց մամուլում, որ կանչել էին հարցաքննության, այդ իսկ պատճառով ասելով, որ կարող է այս հարցաքննությունը ավարտվի կոնկրետ ձերբակալությունով, կալանավորումով, մի գուցե այս ամեն ինչը դրդեց այդ դեպքին։ Իսկ հրաժարականները։ Հրաժարականները, ուրեմն երկու ուժանների հրաժարականները, հասկանում եք, էլի Զավեշտի դաշտից է այս ամեն ինչը։ Ինչու եմ ասում Զավեշտի։ Այս Արթուր Վանեցյանին, այ հիմա որ փնովում են, որ հայոյում են, որ հարցակվել են վրան, ես Արթուր Վանեցյանի ջատագումներից չեմ։ Նույնիսկ մտածում եմ, որ շատ երիտասարդ է, որպեսզի չնայած հիմա օրենք են ընդունում, որ 25 տարեկան է կարող գնա այնտեղ ազգային անվտանգությունում, ուրեմն ղեկավարի այդ կառույցը։ Դա էլ է, արդեն ուրիշ բան է, դա Զավես չէ։ Հիմա, եթե այդ երկուսին պետք է վերցնեին իրենց պաշտոններից, գեներալ տալիս են այն մարդուն և պետությունը, կառավարությունը, իշխանությունը, համամիտ են բոլորի երկուսի կարծիք, այդ իշխանությունը գտնում է, որ այս մարդը ունի որոշակի արժանիքներ այդ կոչումը ստանալու համար։ Այդ ինչ է նշանակում, երբ որ այդ կոչումը տալիս ենք, հետո իրանք են հրաժարվում աշխատանքից, դա խոսում է, որ լրջագույն կրիզիս գոյություն ունի ներիշխանական։ Երկրորդը, երկրորդ Զավեշտը, ոստիկանապետին տալիս են գեներալի կոչում, նա էլ է գրում հրաժարվում, բայց երրորդ Զավեշտը նա է, որ այդ ոստիկանապետին հետո դնում է Նիկոլը գլխավոր խորհրդական։ Եթե այն մարդը այդ ոստիկանությունում
գլուխ չէր հանում ինչ պետք է անի լավ գեներալ տվեցի սխալվեցի ցանկացած մարդ կարող է սխալվել բայց հետո դրան տանել դնել գլխավոր խորհրդական մի մարդու որը այս իրեն վստահված կառույցը չի ղեկավարել նա քեզ ինչ խորհուրդներ պետք է տա թե ուղակի դարվեց դες այս մի տղան իրան խելոք պահեց Պաշտոն կտամ, մեքենա կտամ, առանձնասենյակ կտամ։ Դուք ես խելոք չպայացիր, ոչ մի բան։ Էսա ֆուտբոլին էլ հրաժեշտ կտաս։ Պարոն Գաֆարյան ջան, ես ուրեմն դեմագոգիկ բարախաղերի չեմ դիմելու, ուղղակի շատ կարճ ու կոնկրետ ասեմ հետևյալը։ Սկսեմ Հայկ Հարությունյանի այսպես առեղծվածային մահից, եւ ինչպես պարոն Եղեզարյանը բավականին այսպես ճիշտ եւ օրինակներ բերելով նկարագրեց հավանաբար փորձ ունենալով այդ ասպարեզում ես կասեմ որ դա շատ նման է ԿԳԲ-ի ոչին շատ նման է քանի որ Հայկ Հարությունյանը հանդիսանում էր ցավոք սրտի անցալում արդեն պետք է խոսենք ամենա այսպես կարևոր վկաներից մեկը 2008 թվականի մարտի 1-ի գործով իհարկե հանցագործների համար շատ ցանկալի էր որ նա չխոսի իսկ այնպես անել որ մարդը չխոսի միակ ուղիղ ճանապարհը դա այդ մարդուն վերացնելն է դե հիմա կքնասնեն թե ինչ կանեն նրանք բազում գործիքակազմ ունեն նրանք վարպետացած են այդ գործում ես կարծում եմ որ պարոն Եղեդարյանը դա շատ լավ գիտի որտեղ այդ կառույցում աշխատել է բազում մեթոդներ կան Այնպես որ այստեղ դժվար է որևէ հետևություն անել։ Ինչ վերաբերում է հրաժարականներին։ Ինձ համար մինչև օրս շատ անհասկանալի է մնում իհարկե այդ ամենը եւ բազում այլ իմ քննադատությունների շարքում ես նաեւ այդ հանգամանքն եմ մեջ բերել ասելով որ իշխանության որոշումները իհարկե շատ ժամանակ հակասական են ոչ հետևողական Եվ ժողովրդի շերտերում, հասարակության շերտերում բավականաչափ այսպես լայն տարակուսանքներ են առաջացնում։ Սա որպես փաստ։ Եղա, պարոնեք, մենք մի քանի եթերում ենք եւ մեր ժամանակը սպառվել է, ես այնքան մեզ թվով հարցեր ունեի, ես ուզում եմ իհարկե շնորհակալություն ասել, որ եկաք, բայց եթե առաջ եկա այն մարդին տենի նորից հանդիպելու, կուզենայի, որ մեծ հաշվիքով ձեզ նորից հրավիրել, հիմա հրաժեշտից առաջ խնդրեմ ձեր սեղմում, եթե դուք պատրաստ եք դրան, և մենք մեր հեռուստատորներին հրաժեշտ ենք։ Հրաժեշտ ենք։ Հրաժեշտ ենք, իհարկե։ Լավ, հասկանալի է։ Շիրի բարեկամներ, այսօր այսքանը, մնացեք լավատես, մնացեք հույսով, որ ամեն ինչ իրոք շտով կարգավորվելու է։ Սատեսյու 1960 թվականին Սոնի ընկերության կողմից ստեղծվում է աշխարհում առաջին տրանզիստորային հեռուստացույցը։ Ճապոնական Սոնի ընկերության պաշտոնական գործընկեր Vega։ Առաջինը Հայաստանում Nest կուտակային ամենամեծ համակարգը, որի շնորհիվ կարող եք կուտակել միավորներ ձեր ավտոմեքենայի ամենօրյա ծախսերից, պարզապես օգտվելով բոլոր այն բենզալցակայաններից, գազալցակայաններից ու ավտոտեղսպասարկման կետերից, որտեղ փակցված կլինի Nest տարբերանշանը։ Դե իսկ կուտակված միավորներով կարող եք կազմել ապահովագրական պայմանագիր։ Շտապեք ձեր բերել ձեր Nest քարտն անվճար, զանգահարելով 060 540 540։